Sarabanda Sarenu Bare Bare Kami Tarit Le Gürki Այսօր կբացահայտենք բջնիի թաքուն անկյունները։ Հրազդան գետի ափին գտնվող գյուղը հայտնի է իր հանքային ջրերով։ Պեղումների ընթացքում այստեղ հայտնաբերվել են բազմաթիվ մշակութային արժեք ներկայացնող հուշարձաններ։ Բջնիում է գտնվում Հայաստանի ամենափոքր գմբեթավոր եկեղեցին՝ Սուրբ Սարգիսը, որը թվագրվում է 7-րդ դարում։ Այսօր պատրաստում ենք արիշտա։ Արիշտան մեր բժնիի ավանդական կերակրատեսակներից է, ունենք նաև աճառով հավով փլավը, որը էլի շատ հարգի է հյուրասիրության համար, դե մնացածը արդեն լրիվել ունեն։ Արիշտան պատրաստում ենք, ուրեմն խմորի մեջ առանձնահատուկ ոչ մի բան, սառը ջուր, աղ, ալյուր։ Երեկոյան ենք պատրաստում խմորը, քանի որ պետք է ինքը տրորվի, երկար ժամանակ պահանջում, 7 անգամ պիտի տրորենք, հավաքենք, մինչև խմորի ժողովրդական ասած ճտճտալը։ Հենց սկսեց արդեն խմորը ճտճտալ, ուրեմն արդեն հասունացել է ինքը գնդելու ժամանակն։ Արիշտայի գնդերը դասավորում են 3-4 շարքով։ Շարքը շարեցին, կտոր, հետո նորից, որ նորից գնդերը մեկը-մեկին նստացնի, առավոտ հարմար լինի, գրնակելը հեշտ լինի։ Առաջ ձեռքով են կտրել ամենասկզբից, հետո այնտեղ գրտնակ ունեն, գրտնակով հիմա ավելի է հեշտացել։ Ելեն 10-15 հոգին չի պահանջվում, որ օգնելու հավաքվեն խաղի տանացով, այսօր էս մեկինն է, վաղային մյուսինն է։ Այսինքն առաջ հենց մաներ կտրատում էին։ Հա, բա ձեռքով կտրատել են ու այսօր ճոպանը օգնող կանաց հետ, ասենք, համբարձում ես տուններ, մյուս օրը ճոպանը այն մեկի տուններ, մի 7-8 կանայք հերթով օրը մեկին անում էին։ Իսկ հիմա թելերը կապում ենք, էլ ինչ ճոպան, էլ ինչ հերթ, էլ ինչ օգնող, արեք փրեք դուք։ Իսկ սա երբ են պատրաստում ընտանիքները, աշնանը պատրաստում են, որտեղ աշնանը ծորենը հավաքեցին, ալուրը աղացին, արիշտան դե արևա սիրում, արևով չորացած արիշտայի համը ուրիշ է։ Գտնվում ենք Բժնի գյուղի Սուրբ Մարիամ Աստվածածին եկեղեցու բակում, 1031 թվականի Պալավունների իշխանության օրոք սարքված եկեղեցի է։ Ժամանակի 4 կաթողիկոսանիստ աթոռներ են եղել, որոնցից մեկը բժնովանքն է, իր պատմամշակութային ժառանգությամբ ունի մեծ հարուստ պատմություն, եղել են գրադարաններ, որտեղ պահպանվել է ժամանակի մշակութային բոլոր արձանագրությունները, մագաղատները, որտեղ դարակներով երևում է, որ հարուստ եկեղեցի եղել, և իր պատմության մեջ նշվում է, որ Շեն վանք է եղել, և մոտ 40 վանքեր իր ենթակայության տակ են եղել։ Մենք գտնվում ենք եկեղեցու Պարիս Պապատերից մեկի կողքը, որտեղ տեսնում ենք անտիպ խաչքարեր, նրանք գտնվում են պատմության թանգարանի վերահսկողության տակ, այսինքն իրենց նմանությամբ չունեն ոչինչ և ոչ մեկ, սա մեծ ժառանգություն է հենց եկեղեցուն և մեր երկրի համար։ Ասվում է, որ եկեղեցին ունեցել է մի քանի պաշտպանական գծեր, տեսնում ենք, որ պահպանվել է մի քանիսը, այսինքն 2 պաշտպանական գծ, սա ավելի շատ պաշտպանություն է եղել եկեղեցու համար, որտեղ եկեղեցին հենց հարուստ է եղել իր ժառանգությամբ, իր մշակույթով, իր արվեստով։ Եկեղեցին ամբողջությամբ այսպես պահպանված է եղել, նույնիսկ երբ սովետական տարիներին արգելված է եղել եկեղեցու մուտքը և գործել է միայն Մայրաթոր Սուրբ Էշմիածինը, եկեղեցին միշտ բաց է եղել և գործել է, այսինքն գյուղը պահել է իր հավատը եկեղեցու հանդեպ։
Շրջելով եկեղեցու բոլոր կողմերով տեսնում ենք, որ բոլոր քարերին արձանագրություններ է, ինչպես նաև այստեղ կա մի հատված, որտեղ որ ցույց է տալիս ժամը, արևի ընկնելով ցույց է տալիս, թե օրվա որ ժամանակն է, որ ժամն է։ Գիտենք ըստ լեգենդի եւ նաեւ ուսումնասիրությունների ունեցել է եկեղեցին եւ բերդ կապող կախնուղի, դա ավելի շատ եղել է որպես կաթի աղբյուր, երբ որ կաթը կթվել է եւ ուղարկվել է եւ ամբրոց եւ ամբրոցից համապատասխան այլ ապրանքներ է բերվել եկեղեցի, ըստ պատմությամբ ասում են, որ Լենք Թեմուրը եւ շրջապատել է ամբողջ գյուղը եւ ուզեցել է սրի մատնել ժողովրդին, Տեր Հայրը խնդրել է, որ գյուղի բնակիչներով մեկ օր ոսեն եկեղեցում եւ նոր հետո սրի կմատնի եւ չիմանալով Լենք Թեմուրը, որ գախնուղի գոյություն ունի եւ որը կապում է բերդի հետ, գյուղացիները ամբողջությամբ մեկ օրվա ընթացքում փորելով անցել են բերդ եւ հակարված են տվել Լենք Թեմուրին, իսկ պատմության մեջ նշվում է, որ գյուղացիք մտան եկեղեցի եւ աղավնիներ դուրս եկան։ Դարյան ամրոցաշինության նշանավոր կառույցներից մեկը Բջնի ամրոցը գտնվում է գյուղի արևելյան կողմում։ Հիշատակվում է վաղ միջնադարից։ Պահլավունի իշխանները վերաշինել են քարաժայռերի վրա եղած հինավուրց բերդը։ Այն դարձել է միջնադարյան Հայաստանի հզոր ամրոց։ Ամրոցը գյուղը բաժանում է երկու մասի՝ Մեծ Բջնի և Փոքր Բջնի։ Այստեղ նշմարելի են բազմաթիվ շինությունների ավերակներ ու հետքեր։ Այս պահին գտնվում ենք Բջնի արգելոց թանգարանի ամրոցի տարածքում, այս պահին այս պալատական շենքի ավերակների մեջ։ Սկզբնական շրջանում բեղումների ժամանակ պարզվում էր, որ սա Սուրբխաչ եկեղեցին է, երբ որ դեռ չեն բացահայտել, թե որտեղ է Սուրբխաչ եկեղեցին իր քարերը, եւ բեղումների արդյունքում պարզվեց, որ Սուրբխաչ եկեղեցին մի փոքր պալատական շենքից հեռու է եւ ուն պահպանվել է միայն Սուրբխաչ եկեղեցու հիմնակարերը։ Անպայման փեջի վերեն աղը պետի գցենք, նոր կարտոշտ են, որ դնենք վերեն։ Որ ինքը ամեր չի կպնում փեջին, թե չէ դու կարող կպնի, չկարնակ պոտենք։ Իսկ հիմա կարտոշտ են վերտում ենք, նայք, այսից երկարությամբ կդրում ենք պարակ, ու դնում ենք փեջին։ Այսից իրոն կդրում ենք, շատ աշեսանը որեպի։ Հենց բնի բջնից է։ Այո, իհարկե։ Այստեղ ծնվել եմ, այստեղ մեծացել եւ այդտեղ ապրում եմ։ Ինչով եք զբաղվում գյուղում։ Օղագործությամբ, անասնապահությամբ։ Այն մնացածը դուք կդրեք դրեք։ Հիմա նորից կարտոշկի վրա նորից տանենք։ Այս արդեն երկրորդ փուլն է։ Այսպես մի քիչ ավել, դեռ որ հետո ուտելուց ամս գա։ Իսկ ձեր գյուղում ի՞նչն է ամենաշատը սիրում։ Ամենաշատը, ամենա 100% անոցը բնությունն եմ սիրում ես։ Մեր բնությունը գյուղի շատ սիրում է։ Ամեն ինչ կո, ամեն արմարությունով։ Մանավանդ այդ մեր տնից, որ ելում է ըստ գեղեցկությունա, որ նայում ես գյուղը։ Ինչոր հետաքրքիր պատմություններ հիշում եք։ Ինչ ասես արենք։ Արևանի տարներից խնձոր են կողացի, հիլազ են կողացի, հետյոք չի արել, տանտերը բրնել ճիպոտով ծեցի, առայժմ ես երիկա, թե եպի կանենք, հետո թազակ կդրենք կտնենք։ Ապա հետո պատնեք լբջնի մասին։ Ինչ պատնեմ։ Ինչ եք անում առավոտ ես
առավոտ լուսը բացվում, անասունների հետ եմ, կիրակրում եմ, ջերում եմ, տախացնում եմ, առաստնում եմ, ամեն ինչ անում եմ։ Իսկ այդ ընթացքի մեջ որն ամենաշատը դուր գալիս։ Բոլորն էլ իմ դուրը գալիս է, ինչ անում եմ, իմ դուրը գալում, այդպես բանջիկատան։ 1500-ը ճուտ եմ պահում պադվալը։ Այդքան շու՞տ։ 1500-ը մեկ օրական չտերն տվից որ նոր էլ նման։ Այդ չտերից 1500-ը բերել եմ պահել։ Պատվալում։ Ո՞նց եք հասցնում։ Երեխեն, որ ծնվում է չորպա երեխեն, ո՞նց եմ պահում։ Այդ ձևի չտերին եմ պահում։ Այո, իհարկե։ Օրը մինակ 30 անգամ մտնում եմ մեջ, ելնեմ, ջուր եմ տալի, կեր եմ տալի, դեղ եմ տալի, տախացնում եմ, ջերմաշանը չեմ սառցնում, որ չսատկեն։ Չորպա երեխուն այդպես ո՞նց եմ պահում, այդպես էլ դուքիկներին եմ պահում։ Իհարկե։ Գյուղի կյանքը դժվար է։ Ջուրի կյանքը միշտ էլ դժվար է եղել։ Պատկերացրեք ապրուստ ետ գցելը։ Մինակ մեր համար չենք ետ գցում, քաղաքացի համար էլ ենք ետ գցում։ Եթե ջուղացին չաշխատի, քաղաքացին ինչո՞ւ պիտի ապրի։ Ուրեմն պատկերացրեք, մենք քանի աշխատ ենք աշխատում, որ ջուղացուն համ քաղաքացուն ենք պահում, համ մեզ ենք պահում։ Ես առավոտ Թայլանդի գործ չլավ, ինձ ֆակտը տակ մեռնենք բացելին։ Ջուղը ազատ։ Պարտադիր աշխատում, իհարկե։ Տարը ճուղը դեղը մեմ սրսկում եմ մա երկու բարիկը մեն տեր եմ կայնում։ Աշտը վարում եմ, ծանում եմ, փորենագարի ամեն ինչ։ Մա կովեր եմ պահում, ինգատ կու ունեմ, այդքան ավերը տեսար, նապաստակ եմ պահում, տուն եմ պահում, կատու եմ պահում, ամեն ինչ պահում։ Սիրում եք այդքան կենդանիներին։ Իհարկե։ Իսկ ես գյուղից դուրս պատկերացնում եք ձեր կյանքը։ Ուղիս դուսել եմ էլ է, արտասահման չեղել եմ էլ է, Ռուսաստան եմ էլ է, Յակուտսկ եմ եղել, Պոպաններ եմ գնացել, Տանջվեր եմ, աշխատել եմ, դարձել եմ հետ։ Հիմա էլ ոչ մի տեղ չեմ հետ։ Մեկա վերջի կետը ես գյուղնա։ Վերջի կետը իմ տունն է, իմ հողամասն է, իմ երեխեքն են, իմ փորներն են, վսյո, դրանցով զբաղվում եմ, վսյո։ Ջանիս, դուք չեք պատկերացնում։ Էլի, էլ էտամ ուր, 60 տարի սանցել արդեն, էլ ուր էտամ։ Ջահել ցանկս բրծերը։ Դա չի ասեք, շատ ջահել եք։ Շատ ջահել եմ։ Ջահելները չկա, որ իմ հետևից կարնա ծայել են, այտենց էլ շուտ կտեղջացնեմ հետը։ Հա։ Բայց արդեն տարիքն էլ այլ ասում եք որ բան։ Չեք հոգնում այդքան։ Թե։ Անձի օգնել։ Անձի գնացի շատ եք սիրում իր համար միացրեքը։ Բառանց դիրելը ով է կարում ապրի, այտենց էլ կարանի։ Եթե չես սիրում, ու կբաժանվես։ Շատ եք սիրում։ Իհարկե։ Հա։ Բա։ Ո՞չս իրենք այսքան երկար կապենք իրար հետ։ Խաղակի բնակիչ չեմ, որ ասենք կվարտիրաճիճն եմ, այսօր կարելի բարյատի հակնեմ, այսօր էտանք մանգալ։ Դա էս մեզի ժամանակ, մենք էլ մենք մեր ճյուղատնտեսական աշխատանքներով ապրում ենք, էտա։ Հա։ Ուր էտանք, մեկ-մեկ եսին պրազնի գորելնի։ Հա։ Դուս գանք կամ չգանք, էտա։